Մինչև այսօր մտածում էի, երբ նաև երեկույթը շատերն էին մտածում, որ ես կաշկանդվածություն չունեմ կամ խոսելու խնդիր չունեմ, բայց այսօր ասելիք չունեմ, միայն ուզում եմ ներողություն խնդրել, մասնավորապես իմ փոխարեն, շատ իմ գործընկերներին փոխարեն, որովհետև ինչքան էլ մամիկոն ասի, որ քաղաքականացնել պետք չի, բոլորս այսօր քաղաքականացված ենք և ես իսկապես ներողություն եմ խնդրում այն ամենի հետ կապված, ինչ կատարվեց, խոնարհումս ծնողներին, զինվածին ծառայողներին, խոնարհումս մեր հերոս տղաներին, համբերություն և ուժ անհետ կորածների հարազատների, գերիների հարազատների և ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել բոլոր ուժ աշխատակիցների և բոլոր սպիտակ խալաթավորների։ Ապրեք և ևս մեկ անգամ մեզ բոլորիս, մասնավորապես ինձ կներեք։